Ըստ ընդունված վարկածի, Edith Piaf-ը ծնվել է Բելվիլ քաղաքի փողոցային լապտերներից մեկի տակ, ինչը դժվար թե համապատասխանում է իրականությանը. Մայրը, Անատի Մայարը, անհաջողակ դերասանուհի էր, որը հանդես էր գալիս Մարսա բեմական անվան տակ. Հայրը, Լուի Գասոնը, փողոցային աչվարար էր, որը իր ամենօրյա գումարը վասակում էր հրապարակներում աչպարարություն անելով. Առաջին համաշխարհային պատերազմին հայրը կամավոր է գրվում և մեկնում ռազմաճակատ։ Առաջին անգամ արձակուրդ է ստանում 1915 թվականին, տեսնելու համար իր նորածին աղջկան։ Երկու տարի հետո Լուի Գասյոնը իմանում է, որ կինը նրան լքել է, իսկ աղջկան թողել է իր ծնողների մոտ։ Տեսնելով, որ Էդիթը ապրում է չափազանց վատ պայմաններում, Լուին տեղափոխում է աղջկան Նորմանդիա, իր մոր մոտ, որը հասարակած տուն էր պահում։ Նորմանդիայում պարզ դարձավ, որ Էդիթը բացարձակապես կույր է։ Կյանքի առաջին իսկ ամիսներին նրա մոտ ի հայտ էր եկել կերատիտ, սակայն մայր ամուսինները չէին նկատել հիվանդության զարգացումը։ Երբ այլևս բուժման որևիցե հույս չկար, տատիկը տարավ Էդիթին Լիզիե քաղաք, Սուրբ Թերեզայի գերեզման, որը հայտնի է նաև որպես ուխտատեղի։ Յուրաքանչյուր տարի այնտեղ էին հավաքվում հազարավոր ուխտավորներ ամբողջ Ֆրանսիայից։ Ուխտագնացությունից հետո անմիջապես 1921 թվականի օգոստոսի 19-ին Էդիթը նորից սկսեց տեսնել, նա 6 տարեկան էր։ Շուտով Էդիթը գնաց դպրոց, սակայն քաղաքի բնակիչները չէին ցանկանում իրենց երեխաների կողքին տեսնել մի աղջկա, որն ապրում էր հասարակած տանը։ Ուստի Էդիթը, չկարողանալով այլևս դիմանալ այս ամենին, կիսատ թողեց ուսումը և հեռացավ դպրոցից։ 1924 թվականին հայրը Էդիթին տարավ իր հետ Փարիզ, որտեղ նրանք միասին սկսեցին գումար աշխատել հրապարակներում։ Հայրը ցույց էր տալիս ակրոբատիկ շարժումներ, իսկ իր նամի աղջիկը հոր կողքին կանգնած երգելով էր գումար աշխատում։ Էդիթը գումար վաստակեց փողոցային երգեցողությամբ այնքան ժամանակ, մինչև նրան չհրավիրեցին Ժուան Լպե Կաբարե։ 1932 թվականին ծանոթանում է Լուի Դյուպոնի հետ, մեկ տարի անց ծնվում է նրանց դուստր Մարսելը, սակայն Լուին չէր համակերպվում, որ Էդիթը չափազանց զբաղված է իր աշխատանքով և քիչ ժամանակ է տրամադրում իրեն և իրենց երեխային, և պահանջում է Էդիթին թողնել իր աշխատանքը։ Էդիթը հրաժարվում է, և նրանք բաժանվում են։ Սկզբում դուստրը մնաց մոր մոտ, մի օր Էդիթը վերադարձավ տուն և Մարսելին չգտավ տանը, հայրը նրան տարել էր, հույս ունենալով, որ սիրելի կինը կվերադառնա իր մոտ։ Սակայն հոր մոտ գտնվելու ժամանակ Մարսելը վարակվում է գրիպով և մահանում։ 1935 թվականին Էդիթի տաղանդը նկատեց Ժերնիս կաբարեի տեր Լուի Լեպլեն, հրավիրելով հանդես գալ իր նոր ծրագրում։ Նա Էդիթին սովորեցրեց աշխատել նվագակցողի հետ, ընտրել և բեմականացնել երգերը, բացատրեց, թե ինչ մեծ նշանակություն ունեն արտիստի համար բեմական հագուստը, նրա ժեստերը, դիմաշարժությունը և բեմական վարքը։ Հենց Լեպլեն գտավ Էդիթի համար Պիաֆ մականունը, որը նշանակում է ճնճղուկ։ Ժերնիսի աֆիշաների վրա նրա անունը տպվում էր որպես փոքրիկ Պիաֆ։ Առաջին իսկ ելույթներից Պիաֆի հաջողությունը շռնդալից էր։ 1935 թվականի փետրվարի 17-ին Պիաֆը ֆրանսիական էստրադայի այնպիսի աստղերի հետ, ինչպիսիք են Մորիս Շևալիեն, Միստինգետը, Մարի Դյուբան, հանդես է գալիս Մեդրանո կրկեսում մեծ համերգով, սակայն հաջող վերասլակը ընդհատվեց ողբերգությամբ։ Շուտով գլխին ատրճանակի կրակոցով սպանվեց Լուի Լեպլեն, Էդիթ Պիաֆը հայտնվեց կասկածյալների ցանկում, քանի որ Լեպլեն փոքր գումար էր կտակել նրա։ Թերթերը և այլ պարբերականներ այս պատմությունը էլ ավելի ուրճացրեցին, և կաբարեի այցելուները թշնամավար էին վերաբերվում Էդիթին, գտնելով, որ նրանք իրավունք ունեն պատժել հանցագործին։ Շուտով Էդիթը ծանոթանում է Ռայմոն Ասոյի հետ, որը վերջնականապես ամրագրեց երգչուհու հաջողությունները։ Հենց նա հասավ այն բանին, որ Էդիթը սկսեց հանդես գալ ABC Music Hall-ում, որը Փարիզի ամենահայտնի համերգային հարթակն էր։ Նա նաև համոզեց երգչուհուն փոխել իր բեմական անունը՝ փոքրիկ Պիաֆից դեպի Էդիթ Պիաֆ։ ABC-ում ելույթից մյուս օրը մամուլը գրեց, երեք ABC բեմի վրա Ֆրանսիայում ծնվեց մեծ երգչուհի
Իսկական դրամատիկական տաղանդը, աշխատասիրությունը և փողոցում մեծացած աղջկան նպատակասլացությունը Էդիթ Պիաֆին տարան դեպի հաջողության բարձունքներ։ Ըստ մի պատմության, շնորհիվ այն բանի, որ Պիաֆը երգում էր բարձրաստիճան գերմանացի զինվորականների համար, 1-2-2 ակումբում նա իրավունք ստացավ այցելել ֆրանսիացի ռազմագերիների ճամբարը, ելույթ ունենալ այնտեղ և լուսանկարվել նրանց հետ։ Հետագայում ֆրանսիացի ռազմագերիներից մի քանիսը օգտագործեցին Պիաֆի հետ իրենց լուսանկարները կեղծ անձնագրեր պատրաստելու և ճամբարից փախուստի դիմելու համար։ Լինելով արդեն ճանաչված երգչուհի, Պիաֆը ճանապարհներ հարթեց բազմաթիվ երիտասարդ տաղանդների համար, որոնցից են Մոնտանն ու Շարլ Ազնավուրը։ Այդ ընթացքում նա կապ հաստատեց հայտնի բռնցքամարտիկ Մարսել Սերդանի հետ, կա կարծիք, որ հենց նա է եղել Էդիթի ամենամեծ սերը։ Նրանց սերն իրոք մեծ էր, և ծանր էին այն պահերը, երբ Պիաֆը համերգներով էր, իսկ Մարսելը խաղերով էր մեկ այլ երկրում։ Հենց նման բաժանումներից մեկից հետո նրանք այլևս չմիացան։ Մարսելը ավտովթարի ենթարկվեց և մահացավ։ Պիաֆի վիշտն այս անգամ անչափելի էր, նա սկսեց մորֆի օգտագործել։ Նա ուժ գտավ իր մեջ և բեմ բարձրացավ 46 տարեկանում։ Պիաֆի մոտ հայտնաբերեցին քաղցկեղ։ Իմանալով մոտալուտ մահվան մասին, նա միևնույն է սիրահարվեց։ 47 տարիները կապեց 27 ամյա հույն վարսավիշ Թեոյի հետ և փորձեց նրան բեմ բարձրացնել։ Անգամ մականուն էր մտածել նրա համար՝ Սարապո։ Բոլոր պլանները, սակայն, անավարտ մնացին։ 1963 թվականի հոկտեմբերի 10-ին Էդիթ Պիաֆն այլևս չկար։ Նրա սիրելի Սարապոն ընդամենը 7 տարի նրանից ավել ապրեց։ Նա նույնպես ավտովթարի զոհ դարձավ և մահացավ։ Հոկտեմբերի 11-ին Փարիզը իմացավ մեծ երգչուհու մահվան մասին։ Նույն օրը մահացավ նաև Ժան Կոկտոն։ Ով գիտե, գուցե նա դեռ սիրում էր անլույս աչքերով Աստղին ու չկարողացավ տանել նրա մահվան փաստը։